Բարի երեկո հայրենակիցներ, եթերում պաշտպանության բանակի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժնի գոյամարդ հեռուստացրագրի հերթական թողարկումն է, այսօր ծրագրում։ Բանակային առաջնագիծն անցած 7 օրերի ընթացքում աննախադեպ ռազմավարական զորախաղեր բանակային, պետական ու տեղական ինքնակառավարման մարմինների ներգրավմամբ, հուշ երեկո նվիրված մարտական խաչ 2-րդ աստիճանի շքանշանի ասպետ Գագիկ Պետրոսյանի ծննդյան 60-ամյա տարելիցին, Հարցազրույց պաշտպանության բանակի հրամանատարի բարոյահոգեբանական ապահովման գծով տեղակալ գնդապետ Ստեփան Գևորգյանի հետ։ Նախքան մյուս թեմաներին անդրադառնալը ծանոթանանք շաբաթվա օպերատիվ ամփոփագրին և Հանրապետության նախագահի նստավայրում տեղի ունեցած կոչման շնորհման արարողության մանրամասներին։ Սեպտեմբերի 22-ից 28-ն ընկած ժամանակահատվածում Արցախ-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գոտում հակառակորդը խախտել է հրադադարի պահպանման ռեժիմը ավելի քան 150 անգամ։ Տարբեր դրամաչափի իրաձգային զինատեսակներից հայկական դիրքերի ուղղությամբ արձակելով 4600 կրակոց։ Բացի իրադադարի ռեժիմի խախտումներից, սեպտեմբերի 22-ին ժամը 16:15-ի սահմանում Արցախ-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծի հարավ-արևելյան հատվածում տեղակայված մարտական դիրքերից մեկի ուղղությամբ հակառակորդը ձեռնարկել է դիվերսիոն ներթափանցման փորձ։ Պաշտպանության բանակի դիրքապահանձնակազմի հմուտ գործողությունների արդյունքում հակառակորդը չեզոք գոտում թողնելով մեկ դիակ, հետ է շպրտվել իր ելման դիրքերը։ Արցախի հանրապետության պաշտպանության նախարար, պաշտպանության բանակի հրամանատար գեներալ լեյտենանտ Կարեն Աբրահամյանը հակառակորդին հետ շպրտած դիրքապաստորաբաժանումների գործողությունները գնահատել է գերազանց։ Ես գնահատում եմ ամբողջ այդ իրականացված, այսպես ասած, պարտականությունների կատարումը գերազանց մեր զինծառայողների կողմից և նորից եմ ասում, ցանկացած այդպիսի քայլեր դիմացից, մեր հարևանից միանշանակ ավելի կոշտ պատասխան լինելու։ Շաբաթվա ընթացքում հակառակորդը դիմել է նաև օթային սադրանքի, որը նույնպես հաջողությամբ կանխվել է պաշտպանության բանակի զինծառայողների կողմից։ Մասնավորապես սեպտեմբերի 25-ին ժամը 10:15-ի սահմանում պաշտպանության բանակի հակաօթային պաշտպանության ստորաբաժանումները ակնայի հատվածում խոցել են հետախուզական թռիչք իրականացնող հակառակորդի Orbiter 2 տիպի անօթաչու թռչող սարքը։ Պաշտպանության բանակի առաջապահ զորամասերը վստահորեն հսկում են Արցախի օթային և ցամաքային սահմանները և շարունակում իրենց կամքը պարտադրել հակառակորդին։ Արցախի հանրապետության նախագահ Բակո Սահակյանի սեպտեմբերի 23-ի հրամանագրով գեներալ լեյտենանտի հերթական զինվորական կոչում է շնորվել Արցախի հանրապետության պաշտպանության նախարար, պաշտպանության բանակի հրամանատար գեներալ մայոր Կարեն Աբրահամյանին։ Հանրապետության նախագահը շնորհավորել է բանակի հրամանատարին և վստահություն հայտնել, որ այսուհետ ևս Կարեն Աբրահամյանը կշարունակի իր փորձն ու գիտելիքները ծառայեցնել մեր երկրի պաշտպանական գերատեսչության հզորացման գործին։ Բարձրագույն կոչման բարձրացման ամենամեծ այս արժեքը և սա գնահատականը դա իմ ողջ ազնակազմի ծառայության և աշխատանքի շնորհիվ է։ Սա ևս պարտավորեցնում է, որ մեր ծառայության մեջ մենք ջանք ու եռաչի խնայենք, գիշեր ցերեկ իրականացնենք ամեն ինչ, ապահովենք մեր ազգաբնակչության պաշտպանությունը և անվտանգությունը։ Ընթացքի մեջ է սեպտեմբերի 24-ին մեկնարկած աննախադեպ մասշտաբների ռազմավարական զորավարժությունը, որին ներգրավված են բանակային, պետական ու տեղական ինքնակառավարման մարմինները, մեր անդրադարձը։ Հայկական երկու հանրապետությունների ռազմական համագործակցության և գործողությունների համադրման ծրագրի շրջանակում զինված ուժերի ծավալումը, հակառակորդի ագրեսիայի դիմագրավումը թեմայով սեպտեմբերի 24-ից մեկնարկել են համապետական նշանակության ռազմավարական զորախաղեր, որոնց բացի բանակային կառույցներից ներգրավել են նաև պետական ու տեղական ինքնակառավարման մարմինները։ Երեք փուլով անցկացող զորավարժությունները նպատակ էին հետապնդում ստուգել ծավալման և մարտական կիրառման պլանները, Արցախի Հանրապետության և Հայաստանի Հանրապետության զորահավաքային գործընթացների արդյունավետությունը, մարզել ներգրաված ուժերն ու միջոցները զորահավաքային խնդիրների կատարման ուղղությամբ,
պետական ու տեղական ինքնակառավարման մարմիններին, պաշտպանության բանակի ղեկավարման օղակներին ու զորահավաքային ռեսուրսներին, հաղորդել գործնական փորձառություն, ուսումնասիրել եւ ճշգրիտ պատկերացումներ ձևավորել ներգրավված ուժերի եւ միջոցների վերաբերյալ, ներդաշնակել շտաբների եւ ենթակա ստորաբաժանումների գործողությունները, ինչպես նաեւ հակառակորդի կողմից հավանական ագրեսիայի դեպքում հնարավոր զարգացումների գնահատումն ու դրանց լուծման առավել արդյունավետ ուղիների մշակումը։ Ռազմավարական զորավարժությունները պաշտպանության բանակում մեկնարկել է մարտական պատրաստականության լրիվ աստիճանի բերման համալիր գործընթացներով։ Բազմաթիվ դեպքերում անգամ գերազանցելով սահմանված ժամանակացույցերը, պայմանական հակառակորդի կրակային բազմավեկտոր ազդեցության պայմաններում բանակային բոլոր կառույցները, միավորումները, զորամասերն ու ենթակա ստորաբաժանումները իրականացրել են ռազմերթ, դուրս բերվել կենտրոնացման ու մարտական կիրառման շրջաններ և առանց ժամանակ կորցնելու անցել համապատասխան օպերատիվ մարտավարական միջոցառումների կատարմանը։ Ունենք մի կարևոր կարգախոս՝ ուժեղ բանակ, պատրաստված պայեստանում։ Այդ գաղափարով է, որ իրականացնում ենք առավոտյան այդ բոլոր միջոցառումները։ Ըստ զեկույցի սահմանված ժամկետից էլ մի քիչ կարելի ասեք առաջ բոլոր այդ միջոցառումները իրականացնում են։ Զեկույցները գալիս են թե համապատասխան զինկոմիսարիատներից, թե մեր ենթակա զորամասերից։ Ես համոզված եմ, եւս մեկ անգամ այս բոլոր միջոցառումները իրականացնելով մենք հստակեցնել ենք առաջի հերթին մեր մարտական խնդիրները, երկրորդ կարևորը խնդիրների հստակեցման հետ եւս մեկ անգամ հնարավորություն ենք տալու սկսած բանակի ղեկավարությունից ավարտած մինչև մարտավարական ամենացածր օղակի հրամանատարների ներդաշնակ գործողությունները զորքերը ղեկավարման ընթացքում։ Տարածքային պաշտպանության պլանների համաձայն համապատասխան ազդանշանը ստանալուց հետո մարտական պայմանների անցման դեպքերում նախատեսված իրենց գործառութային պարտականությունների կատարմանն են անցնում նաև հանրապետական ու տարածքային զինկոմիսարիատները, պետական ու տեղական ինքնակառավարման մարմինները։ Վերջիններս պատրաստության ցանկալի մակարդակ են դրսևորել հատկապես զորահավաքային համալիր միջոցառումների ապահովման հարցերում։ Բանակային համապատասխան կառույցների հետ համագործակցված զինված ուժերի լրահամալրման գործընթացը կյանքի կոչելով բարձր մակարդակով։ Հանրապետության զինված ուժերի պահեստազորայիններն էլ համապատասխան ծանոթագրերը ստանալուց հետո սահմանված ժամկետներում ներկայացել են նախանշված վայրեր և ցուցաբերելով քաղաքացիական գիտակցության անհրաժեշտ որակներ, մտել զորավարժության ղեկավարության ենթակայության տակ և անցել առաջադրված խնդիրների կատարմանը։ Պետք է պատերազմական ժամանակաշրջանում ես իմ տեղն ու դերը հասկանամ բանակում, որտեղ եմ լինելու և ինչ դերակատարություն եմ ունենալու։ Այդ պատճառով գտնում եմ, որ յուրաքանչյուր ոք պետք է անպայման ներկայանա զորահավաքին, դրանով իսկ ապահովելով պատերազմական շրջանում իր ճիշտ դերը կատարելու համար։ Մենք բոլորս ակտիվ մասնակցություն ցուցաբերելով եւս մեկ անգամ կարող եք հակառակորդին պարտադրել, որ կազմը պատրաստ է մեր պաշտպանության բանակը ցանկացած ժամանակ, ցանկացած իրավիճակը իրաց ոտաձգությունները կասեցնելու համար։ Քիչ հեռու մեզնից մեր հակառակորդն են կանգնած առաջնագծում, որտեղ որ մեր հայրերը, մեր տղաները, մեր եղբայրները այյան շնորհիվ են ազատագրել մեր հողերը, իրենց շնորհիվ ենք, որ մենք կանք, ապրում ենք և մեր երեխաներն անհոգ մանկություն հասկացնում մեր Արցախում։ Վերենք հիշում անցած մարտավարական մասնագիտական պատրաստությունները, որպեսզի անհրաժեշտության դեպքում իմանանք մեր տեղը, մեր հրանոթը։ Զորահավաքային համալիր գործընթացներից, որոնք մասշտաբներով աննախադեպ էին Արցախում, գոհ են նաև ոլորտի պատասխանատունները։ Չնայած ընդհանուր արդյունքի վրա էական ազդեցություն չունեցող աննշան թերացումներին, որոնք հիմնականում կրել են զուտ տեխնիկական բնույթ, զորահավաքն ու դրան հաջորդած պարապմունքները պահեստազորայինների հետ կազմակերպվել են բարձր մակարդակով։ Հաշվի առնելով, որ նման զորահավաք կազմակերպում առաջի անգամ 100%-անոց մասշտաբով լրիվ Արցախի Հանրապետության պահեստազորը զորակոչվում է, և հաշվի առնելով, որ այս զորահավաքի ժամանակ իրանց աջակցումը բոլոր տեղական ինքնակառավարման մարմիններից սկսած ոստիկանություն, արտակարգ իրավիճակներ, վետերանների միություն, զինված ուժերի զինկոմիսարիատների համաուժերով միասին փայլուն կազմակերպել են զորահավաք։ 18 տարեկան զինվորները կանգնած են դիրքերում, իրանք միշտ պիտի վստահ լինեն,
որ պայստազորում հաշվարված բոլոր զինապարտները պատրաստ են կարճ ժամանակահատվածում ներկայանալ կանգնել իրանց մոտ և իրանց մասնագիտական հմտությունները փոխանցեն և ավելի ամուր պահեն մեր առաջնագիծը, մեր հայրենիքը։ Զորակային առաջադրանքներ համալրել պաշտպանության բանակի միավորումների և զորամասերը, Արցախի Հանրապետությունից կցագրված ազնագազմով և տեխնիկայով 100%-ով։ Նախքան ռազմավարական զորավարության սկսելը զորամասերի տեղական ինքնակառավարման մարմինների ԱԱԶ-ի կոմիսարիատների կողմից կատարվել են նախապատրաստական աշխատանքներ ուղղված զորակային առաջադրանքների լիարժեք կատարմանը։ Տեղական ինքնակառավարման մարմինների զինկոմիսարիատների և զորամասերի գլխավոր խնդիրներ միասնական ուժերով և պատվով կատարելու իրենց առջև դրված առաջադրանքները։ Զորակային առաջադրանքը ինչպես զինկոմիսարիատի, այնպես էլ համայնքների ղեկավարների կողմից կատարվել են 100%-ով։ Զորակային առաջադրանքը սահմանված ժամկետներով իրականացվել են, Պայստազորից կցագրված ազնագազմի և տեխնիկայի մի մասը ներկայացուցիչ ներգրավված է զորավարությանը։ Զորավարժության առաջին իսկ օրվանից Արցախի Հանրապետության Պաշտպանության նախարար, Պաշտպանության բանակի հրամանատար գեներալ լեյտենանտ Կարեն Աբրահամյանի ուղեկցությամբ մարտական ու զորահավաքային պատրաստականության համալիր միջոցառումներին հետևում էր նաև Արցախի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանը։ Երկրի ղեկավարը Պաշտպանության բանակի հրամանատարության պայմանագրային ուժամկետային զինծառայողների, ինչպես նաև զորահավաքային մարտկային ռեսուրսի հետ ունեցած հանդիպումներում նաև նախանշել է մի շարք թիրախային խնդիրներ, որոնց լուծման դեպքում զգալիորեն կբարձրանա Հանրապետության պաշտպանական ներուժը և հայկական երկու հանրապետությունների ռազմական համագործակցության ծրագրով նախատեսված միջոցառումների արդյունավետությունը։ Նշված հանդիպումներում նախագահին ուղեկցել են նաև պետնախարար Գրիգորի Մարտիրոսյանն ու անվտանգության խորհրդի քարտուղար Արշավիր Ղարամյանը։ Ամենամեծ տիտղոսը, ամենամեծ կոչումը հայրենիքի պաշտպան լինելն է։ Եվ մեկ անգամ չէ, որ այս տարիների ընթացքում մենք ձեզ հետ միասին այդ կոչման համաձայն դրսևորել ենք ինքներս մեզ և հավատարիմ ենք հայտարարումով և ամեն անգամ այս և նմանատիպ միջոցառումներով հաստատում ենք, որ մենք արժանապատվորեն ենք կրում այդ կոչում, այդ տիտղոսը և հետայսու ամեն ինչ անելու էլ ավելի արժանապատվորեն այդ խաչքը։ Հայկական երկու հանրապետությունների ռազմական համագործակցության ծրագրի համաձայն ռազմավարական զորավարժության ընթացքում պաշտպանության բանակի այցելել Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի պետի առաջին տեղակալ գեներալ լեյտենանտ Տոնիկ Գասպարյանը։ Պաշտպանության բանակի հրամանատար գեներալ լեյտենանտ Կարեն Աբրահամյանի ուղեկցությամբ Տոնիկ Գասպարյանը եղել է ծավալված ղեկավարման կետերում, ում կնդրել հրամկազմի զեկույցները պայմանական մարտական իրադրության ընթացիկ ու հավանական զարգացումների վերաբերյալ զորավարժության մասնակիցներին ներկայացրել որոշակի նկատառումներ անցկացվող միջոցառումների կատարելագործման հարցերի շուրջ։ Աշխատելով բանակի միավորումներում և զորամասերում կարող եմ վստահորեն արձանագրել, որ պաշտպանության բանակը ունակ է սահմանված ժամկետներում զորը համալրվել և կատարել առաջադրված ցանկացած մարտական խնդիր։ Առանձնահատուկ պետք է նշեմ զորքերի կառավարման համակարգի գործնեության բարձր արդյունավետությունը, սպաների և զինվորների պատրաստության և բարոյահոգեբանական բարձր մակարդակը, օպերացիայի համակողմանի ապահովման միջոցառումների որակյալ կատարումը։ Պաշտպանության բանակի միավորումների, առանձին զորատեսակների և ենթակա զորամասերի ղեկավարման կետերում իրականացվում են համակարգված աշխատանքներ պայմանական մարտական իրադրությանը համահունչ։ Հաշվարկների կատարում և ստացող տեղեկատվության համակողմանի վերլուծություններ, աշխատանքների իրականացում քարտեզների, մանրակերտերի վրա և իրական տեղանքում, մարտի մտահղացման սահմանում, որոշումների ընդունում, մարտի պայմանական խաղարկում և խնդիրների առաջադրում ենթակա ստորաբաժանումներին։ Սրանք կարևորագույն բաղադրիչներ են, որոնք հնարավորություն են տալիս լիարժեք իրատեսական գնահատականներ ունենալ արկա և հավանական գործողությունների վերաբերյալ և արդեն բուն մարտական գործողությունների ժամանակ կարողանալ մարտավարական առավելություն ապահովել թե պայմանական և թե իրական հակառակորդի նկատմամբ։ Ընդ որում նշված աշխատանքներին ներգրավում է մարտավարական օղակի սպայակազմի բոլոր ներկայացուցիչները, բոլոր օղակների կառավարման և ապահովման մարմինները։ Զորամասը կատարել է այն բոլոր խնդիրները, ինչը նախատեսված է մարտական հաշվարկով, ամբողջովին
կատարել իր չդրված խնդիրը։ Ռազմավարական զորավարժության շրջանակներում պաշտպանության բանակի բոլոր ուժերն ու միջոցները իրականացրել են տարաբնույթ տեսական ու գործնական խնդիրներ։ Հաշվի առնելով պայմանական մարտական իրավիճակի զարգացումները, վերջիններից կատարել են ռազմերթեր, զորաշարժեր ու խուսավարումներ, ծավալվել անծանոթ ու կամայական տեղանքում, ըստ վերադասի կողմից իջեցվող ներմուծականների, որոնք առավելագույնս բխում էին իրական մարտական գործողությունների տրամաբանությունից, կատարել են բազմաբնույթ ուսումնամարտական առաջադրանքներ։ Բանակային նշանակության ռազմավարական զորավարժությունը շարունակվում է։ Հետագա օրերին կլինեն առավել հետաքրքիր ու դինամիկ զարգացումներ, որոնց մասին պարբերաբար կտեղեկացվի հանրությանը Պաշտպանության նախարարության պաշտոնական կայքի, Գոյամարտի հրուստածրագրի և Պաշտպանության բանակի մարտիկ պաշտոնաթերթի միջոցով։ Իգիտություն Պաշտպանության բանակում պարտադիր ժամկետային ծառայություն անցնող անձնակազմի տեղեկացնում ենք, որ համաձայն բջջային հեռախոսներից օգտվելու նոր կանոնակարգի այսուհետ ժամկետային զինծառայողին թույլատրվում է ունենալ բացառապես տեսագրելու, ձայնագրելու, լուսանկարելու հնարավորություն և համացանցի հասանելիություն չունեցող բջջային հեռախոս։ Հաստատված կանոնակարգը խախտելու դեպքում զինծառայողը կենթարկվի կարգապահական տույժի, իսկ բջջային հեռախոսի մեջ ծառայողական կամ պետական բնույթի գաղտնիք պարունակող տեղեկություններ հայտնաբերվելու պարագայում հնարավոր է նաև քրեական պատասխանատվության։ Հարգելի հայրենակիցներ, Արցախի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը զգուշացնում է, հանուն զինծառայողների անվտանգության խստագույնս հորդորում ենք հետևել նոր կանոնակարգով սահմանված բոլոր պահանջներին, ինչպես նաև բջջային հեռախոսով չքննարկել զինվորական ծառայությանը վերաբերող թեմաներ, չթերագնահատելով անգամ ամենահասարակ հեռախոսի հնարավորությունները։ Մեր հաջորդ տեսանյութը հանդրադառնում է օրեր առաջ Ազատամարտիկ Գագիկ Պետրոսյանի ծննդյան 60-ամյա տարելիցին նվիրված միջոցառման մանրամասներին։ Ոչ ոք չի մոռացվել և ոչինչ չի մոռացվել։ Այս խորագրի և աճող սերնդի ռազմահայրենասիրական դաստիարակության համալիր ծրագրի համատեքստում Հադրութի մշակույթի տանը օրերս կազմակերպվել է հուշ երեկո նվիրված մարտական խաչ 2-րդ աստիճանի շքանշանի ասպետ Գագիկ Յակովի Պետրոսյանի ծննդյան 60-ամյա տարելիցին։ Միջոցառմանը մասնակցում էին նվիրյալ հայորդու հարազատներն ու մարտական ընկերները, զինվորականներ ու դպրոցականներ։ Վերջիններս անդրադարձ են կատարել Գագիկ Պետրոսյան մտավորականի նախապատերազմական շրջանի գործունեությանն ու հրամանատարի մարտական փառավոր անցյալի, ընդգծել այն դերն ու նշանակությունը, որն ունի այսօր անձնազոհ ազատամարտիկի կերպարը, արժանավոր քաղաքացիներ ու պատրաստված զինվորականներ դաստիարակելու գործում։ Այսօրվա մեր միջոցառումը նվիրված մանկավար ազատամարտիկ Գագիկ Պետրոսյանի 60-ամյակին նպատակ ունի մատաղ սերնդի մեջ դաստիարակել հայրենասիրությունը և ևս մեկ անգամ հիշել Արցախյան ազատամարտի մեր հերոսներին։ Գագիկ Պետրոսյանը արագ կողմնորոշվեց 20-րդ տարավերջին մեր անհանգիստ տարածաշրջանում ընթացող զարգացումներում և անմիջապես անդամագրվեց զինյալ պայքարին։ Հրետանավոր էր, դիվիզիոնի հրամանատար ավակ լեյտենանտի ուսադիրներով։ Մասնակցել և աչքի ընկել Մելիքաշենի և Նորաշենի, Այգեստանի, Ֆիզուլիի, Ջեբրայիլի, Հորադիզի, Շուշիի և այլ բնակավայրերի ազատագրման համար մղված մարտերում։ Զոհվել է 94-ի հունվարի 2-ին իր մի շարք մարտական ընկերների հետ միասին։ Ուներ 2 դուստր, իսկ հավերժի ճանապարհը բռնելուց 2 ամիս անց ծնվել է նաև որդին, որը այսօր կրում է հոր պարտավորեցնող անունը։ Ուզում եմ նշել, որ նման միջոցառումները նաև հայրենասիրական մեծ նշանակություն ունեն հայրենասիրական դաստիարակության տեսանկյունից, որովհետև այսօրվա մատաղ սերունդը ապրելով խաղաղ պայմաններում պետք է ժամանակ առ ժամանակ հիշի, նման միջոցառումների միջոցով հիշի այն մարդկանց, ովքեր կերտել են այսօրվա խաղաղությունը։ Գագիկ Պետրոսյանին ճանաչում, մարդու և զինվորականի նրա օրինակով ոգեշնչվում են նաև Պաշտպանության բանակի զինծառայողները։ Այս ուղղությամբ զորամասերում տարվում են մշտական աշխատանքներ, որոնց անդրադարձել է միավորման հրամանատարի բարոյահոգեբանական ապահովման գծով տեղակալ գնդապետ Մանուկ Բադալյանը։ Մարտական գործողությունների ընթացքում անձնական օրինակ է ծառայել իր ենթականներին, մշտապես ոգևորել է նրանց և պատժել հակառակորդին բոլոր այն գործողությունների ժամանակ,
երբ կյանքի ու մահվան մարդը է տեղի ունեցել։ Հավելենք, որ միջոցառման ավարտին Արցախի Հանրապետության Պաշտպանության նախարարության կողմից Գագիկ Պետրոսյանի ընտանիքին հանձնվել է խորհրդանշական հուշանվեր։ Բարեհոգեբանական ապահովման համալիր գործընթացների շուրջ մենք զրուցել ենք Պաշտպանության բանակի հրամանատարի բարեհոգեբանական ապահովման գծով տեղակալ գնդապետ Ստեփան Գևորգյանի հետ։ Մանրամասները հաջորդիվ։ Պարոն գնդապետ, ողջունում եմ ձեզ մեր տաղավարում և մեր առաջին հարցը։ Չնայած ձեր պաշտոնավարման կարճատև ժամանակահատվածին, հավանաբար արդեն հասցրել եք ծանոթանալ բարոյական ապահովման ընդհանուր վիճակին և նախանշել ձեր հետագա աշխատանքների թիրախային ուղղությունները։ Ինչ կասեք այս առումով։ Բարև ձեզ, շնորհակալություն հրավերքի համար։ Ինչ վերաբերվում է կարճ ժամանակահատվածին պաշտոնավարման, կուզեմ ասել, որ ես երկար տարիներ եմ զինված ուժերում, զբաղեցրել եմ տարբեր պաշտոններ պատասխանատու, նաև հրամանատարական։ Մենք գիտենք յուրաքանչյուր հրամանատարի համար առաջնահերթ խնդիրն է եղել իր պարտականությունը իր ենթակաների մեջ դաստիարակել բարձր բարոյահակոբանական հատկանիշներ, մարտական ոգի ուստի, բնակավառը ինձ անծանոթ չի և ժամանակ այդքան էլ կարճ չի։ Ուսումնասիրվածը ճիշտ է, կան որոշակի մանրամասնություններ, որ պետք է խորացված ուսումնասիրվի, կարող եմ ասել, որ դա կատարված է արդեն։ Եվ թիրախային ինչ ուղղություններ կլինեն։ Գիտեք ինչ, մեր պատմության դրվագները, եթե ուսումնասիրում ենք, մենք հակառակորդի հետ միշտ արճակատվելուց հաղթանակներ տարել ենք մեր բարձր ոգու և կարգապահության, զինվորական կարգապահության շնորհիվ։ Թվային գերակշռություն հակառակորդը միշտ է ունեցել, ուստի շարունակվելու է մնալ, որպեսզի զինվորների, զինծառայողների մեջ շարունակվի բարձր բարոյահոգեբանական վիճակի ապահովումը և իհարկե մարտական ոգին և զինվորական կարգապահության հետագա բարելավումները։ Պարոն գնդապետ, որոնք եք համարում անձնակազմի գաղափարադաստիարակչական պատրաստության հիմնական շեշտադրումները և ինչ անելիքներ եք իրականացնում և պլանավորում իրականացնել այս ուղղությամբ։ Մեր զինծառայողները նախ պետք է իմանան, ինչի համար են իրենք զինվորագրված։ Առաջին խնդիրը պետք է գիտակցեն, որ մեր թիկունքում մեր հայրենիքն է, մեր մայրերն են, մեր քույրերն ու եղբայրները։ Մենք պետք է պատրաստ լինենք ցանկացած գնով կատարելու մեր մարտական խնդիրը։ Մենք չպետք է թույլ տանք հակառակորդին, որպեսզի նա խաթարի մեր հարազատների անդորը։ Կարելի այստեղ մեջ բերել հանրաճանաչ խոսքը, այլևս երբեք դա մեզ է վերաբերվում։
հիմնական ուղությունները մենք նախանշում ենք առաջին հերթին գիտակցված ծառայություն, որպեսզի յուրաքանչյուրը գիտակցի, սա ծառայություն չի, սա առաքելություն է, հիմնական շեշտադրումը դա է։ Եվ կան որոշակի աշխատանքների համալիր, որոնք իրականացնելու դեպքում մենք կարող ենք հասնել այդ նպատակին։ Նախանշվել են աշխատանքների հերթականություն, ուղություններ, դրանք հիմնականում շեշտադրումը պետք է հետևյալը լինի, համոզելու մեթոդը և սպաների բոլոր կարգի պետերի, հրամանատարների անձնական օրինակի մեթոդը պետք է ծառայի մեր զինվորների դաստիարակության և բարձր ոգու ապահովության համար։ Ճիշտ է, հարկադրանքն էլ կա, բայց դա կկիրառվի ծայրահեղ դեպքում, նա այդքան էլ արդյունավետ չի, ինչքան համոզմունքի և անձնական օրինակի մեթոդը։ Պարոն գնդապետ, եթե մի քիչ ավելի փորձենք առաջ նայել, որքանով է պաշտպանության բանակի անձնակազմը պատրաստ հոգեբանորեն, բարեհոգեբանական ընդհանուր իր պատրաստության առումով հավանական մարտական գործողությունների վերսկսմանը։ Հավաստիացնում եմ ձեզ, մեր զինվորն ու սպան, մենք ունենք լավագույն սպաներ, լավագույն զինվորներ, այսօրվա դրությամբ խնդիրը, նույն մարտական խնդիրը կատարվում է շատ բարեհաջող, մեր զինվորների, մեր սպաների բարոյա հոգեբանական վիճակը գտնվում է այն աստիճանի վրա, որ ներկադրությամբ իրականացնի իր առջև դրված խնդիրը։ Միանշանակ կարող եմ ասել, որ բարձր է մեր բարոյա հոգեբանական վիճակը։ Իսկ որ մենք տեղ ունենք այն ավելի կատարելագործելու, իհարկե աշխատանքներ տարվում են այդ ուղությամբ։ Պարոն գնդապետ, դուք տեսել եք նաև 20-րդ դարավերջի մեր պատերազմն եք անցել, մասնակից եք եղել, ձեր կարծիքով ինչն է մեզ օգնել հաղթել այդ պատերազմում և ինչն է անհրաժեշտ, որպեսզի մենք վերցնենք այդ պատերազմից այսօրվա և մեր վաղվա հաղթանակների համար։ Առաջին հերթին կուզեի նշել մեր միասնությունը զինվոր և սպա, յուրաքանչյուր սպա առաջին հերթին զինվորը և իհարկե դա գեներալին է վերաբերվում։ Մեր հրամանատարները չեն ղեկավարել հեռվից, անմիջապես եղել են շարքերում, հիշենք փառավոր անունները, որոնք զոհվել են հենց իրենց զինվորներին գրոհի տանելուց։ Առաջին խնդիրը դա եմ համարում, որ մեր հրամանատարը զինվոր է։ Երկրորդը, իհարկե հայ զինվորի էությունը, նայեք տեսեք հակառակորդը հեռահար խոցման միջոցներ միշտ ձգտում ձեռք բերել, ինչի համար վախենում է մեր ձամարտից։ Վերջի վերջում մենք առրեսվելու ենք մեր ձամարտում, ես հաստատ համոզված եմ, որ այստեղ արդեն մենք թելադրողի դերում կլինենք, մեր զինվորի ոգին է։ Եվ իհարկե այն խնդիրը, որ մենք ունենք դժվար պահերին, որ մենք համախմբվում ենք, դառնում ենք անպարտելի, դա կա, ես համոզված եմ դրան, մեր հայ էություն, հայ գենի էությունը, որ համախմբվելու շնորք ու բան ունենք, հատկություն։ Պարոն գնդապետ, ընթացքի մեջ է բանակային 2019 թվականի երկրորդ կիսամյակը, ինչ արդյունքներով եք ակնկալում եզրափակել այն և տարին ամբողջությամբ։ Հիմնական խնդիրը Արցախի Հանրապետության սահմանների անառիկության պահելն է, որը որ մենք իրականացնում ենք զգոն մարտական հերթապահությամբ և մարտական պատրաստությամբ։ Պաշտպանության բանակի հրամանատարի կողմից այս խնդիրը հստակ դրված է և մենք կատարելու ենք ցանկացած գնով։ Պաշտպանության բանակը մշտապես եղել է զինված ուժերի առաջամարտիկ ավանգարդը և ես կասկած անգամ չունենք, որ մեր անձնակազմը պատրաստ է պահելու առաջամարտիկի իր կոչումը ևս երկրորդ կիսամյակի ավարտի համար։ Հիմնական խնդիրը դա եմ համարում, որ մենք կիրականացնենք։ Շնորհակալություն հարցազրույցի համար։ Շնորհակալություն ձեզ։ Our
Արցախի հանրապետության պաշտպանության նախարարությունը պայմանագրային հիմունքներով ծառայության է հրավիրում մինչև 40 տարեկան պահեստազորայինների հետևել մասնագիտությունների գծով. էքսկավատորավար, բուլդոզերավար, գրեյդերավար, շարժիչագործ, ավտոէլեկտրիկ, գազաէլեկտրաեռակցող, հականագործ, բարորդ, սակրավոր, հրաձիկ, նռնակաձիկ, գնդացրորդ, դիպուկահար և այլն. Ծառայության ընթացքում պայմանագրային զինծառայողները կօգտվեն զինծառայողների և նրանց ընտանիքների սոցիալական ապահովման մասին Արցախի Հանրապետության օրենսդրությամբ նախատեսված բոլոր իրավունքներից ու արտոնություններից։ Ծառայության ժամկետը սահմանվում է ըստ կողմերի միջև կնքված պայմանագրի պահանջների։ Տեղեկացնում ենք, որ պաշտպանության բանակում ներդրված նոր կարգի համաձայն պայմանագրային հիմունքներով ծառայության ընդունված զինծառայողների ծառայողական պայմանների բարելավման արդյունքում վերջիններիս հնարավորություն կտրվի շաբաթ և կիրակի օրերին զբաղվել իրենց ընտանեկան ու կենցաղային հոգսերով։ Իսկ հունիսի 1-ից նրանց տրամադրվող դրամական բավարարման չափը կախված ծառայողական առանձնահատկությունից արդեն իսկ աճել է 15-25%-ով։ Առավել մանրամասն տեղեկություններ ստանալու համար ցանկացողները կարող են դիմել տարածքային զինկոմիսարիատ կամ պաշտպանության բանակի կազմերի բաժին։ Բանակային կյանքին վերաբերող պաշտոնական տեղեկատվության ու գոյամարդը ռուսաստանի թողարկումներին կարող եք հետևել նաև պաշտպանության նախարարության կայքում։ Իսկ այսօրվա թողարկման համար նախատեսել էինք այսքանը։ Բարի գիշեր։